Բարև ձեզ, Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում լուրերի թողարկումը։ Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում կառավարության թեկնածու Վահրամ Ավետիսյանի ընտրությունն ազգային ժողովում չի կայանա։ Նա է դիմել խորհրդարանի խոսնակին, թե էլ համաձայն չէ։ Ավետիսյանի թեկնածության առաջադրման համար հեղափոխական իշխանությունը խիստ քննադատվեց։ Հիշեցին, մասնավորապես դատավոր հոր գործունեությունը 2008-ի հետընտրական արյունալի իրադարձություններից հետո կայացված վճիռների համատեքստում։ Այս օրերին իշխանական իմ քայլը մեծ ջանասիրությամբ չպաշտպանեց կառավարության թեկնածուին։ Այժմ ասում են, Ավետիսյանի որոշման համար ցավում են։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստանից հայտարարում, իշխանությունն իսկ առաջադրած թեկնածուի հարցում անպատասխանատու գտնվեց։ Իմ քայլը խմբակցությունը որոշում քվեարկության հետ կապված չի կայացրել։ Եղել է հանդիպում, որի ընթացքում եղել են հարցի պատասխան, ակնկալվում էր նաև, որ ազգային ժողովում, երբ ինքը կներկայանա, իրենց նույնպես կլինեն հարց ու պատասխաններ, եթե իր մոտ այս տպավորությունը եղել հարց ու պատասխանից, ես որևիցե մեկնաբանություն չեմ կարող տալ, ուղղակի ցավում եմ, որ նման որոշում են կայացրել։ Ես կարծում եմ, որ համացանցում, լրատվամիջոցներում և տարբեր տեղեր հնչող կարծիքների հետ կապված հարցերի պարագայում Հոն Ավետիսյանի մոտ տպավորություն է ինչ-որ ստեղծվել, որի պատճառով ինքը նման հայտարարություն է արել, բայց եկեք չմոռանանք և ֆիքսենք, որ ինքը իմ քայլը խմբակցության, կառավարության կողմից ներկայացված թեկնածու է և կառավարությունը իրեն հետ չի կանչել, իմ քայլը խմբակցությունը քվեարկություն չի արել և քվեարկության որոշման մասին չի հայտարարել, ես ցավում եմ, որ գիտեմ, համացանցում, կայքերում, տարբեր լրատվամիջոցներում հնչած գնահատականների հետ կապված հարցերի կամ որևիցե մտահոգությունների հետ կապված հարցերի պատճառով կարելի էր նման որոշում կայացնել։ Դա ազդակ է նաև մյուս բոլոր պրոֆեսիոնալներին, որ այս իշխանության հետ չարժե ընդհանրապես գործ ունենալ, որովհետև նրանք ժողովրդավարության անվան տակ էթիկական, բարոյական և մնացած բոլոր կանոնների խախտումները այսպես դարձրել են բնավորության կից։ Պարոն Ավետիսյանի ճանաչող բոլոր իրավաբաններն էլ գիտեն նրան որպես բարձր պրոֆեսիոնալ մասնագետ, թե գիտության բնագավառում, թե պրակտիկ իրավաբանության բնագավառում, և միանշանակ, եթե նման կադրերով մենք հարստացնենք դատական համակարգը, մենք կունենանք ավելի արդյունավետ աշխատող դատական համակարգ, սահմանադրական դատարանում լինի, թե ընդհանուր իրավարության վերաքննիչ, վճռաբերեք և այլ, բայց երբ որ քաղաքական գործիչները նման վերաբերմունք են դրսևորում պրոֆեսիոնալների նկատմամբ, մնացած պրոֆեսիոնալները արդեն խոսացել են պետական պաշտոնատար դառնալուց, գնում են մասնավոր ոլորտում իրենց պրակտիկան են անում, և արդյունքում էլի մենք պետական ապարատում ունենում ենք ոչ այդքան բարձր պրոֆեսիոնալիզմով իրավաբաններ, հետո ուզում ենք այդ համակարգը լավ աշխատի, ու ինչ աշխատի։ Դե ես չունեմ տենց հստակ տեղեկատվություն, թե քանի պատգամավոր էր նրան դեմ դուրս եկել, բայց որոշակի ինֆորմացիա գալիս էր, որ միանշանակ չէ ընդունվել խմբակցությունում նրա առաջադրումը։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովում առաջարկ է հնչել քննարկել ԲՀԿ-ի կողմից առաջադրված և նիստերից միայն առաջինին մասնակցած պատգամավոր Գևորգ Պետրոսյանին հերացնելու հարցը։ ԲՀԿ-ական պատգամավորը շատ հանգիստ է վերաբերել իրեն հերացնելու հեռանկարին։ Չգնալը դեռ բոյկոտ չի համարում, ասում է, սպասում է հայեցակարգի հրապարակմանը, հետո կորոշի մասնակցել նիստերին, թե ոչ։ Ոչ թե ինչ-որ տենց հատուկ բոյկոտում եմ, պարզապես տարբեր պատճառներով չեմ ներկայանում, բայց ամենահիմնական պատճառը այն է, որ ես լուրջ չեմ վերաբերում այդ գործընթացին, որովհետև սեպտեմբերի 1-ի դրությամբ պետք է հայեցակարգ պատրաստ լիներ և հանձնվեր հանրության դատին, ուր այդ հայեցակարգը։ Երկրորդ, ես խստորեն հասկանում եմ, թե իսկապես մեր երկրի իշխանությունը շահագրգռված է սահմանադրություն փոխելու հարցում, որովհետև կարծես թե ամենաբարձր մակարդակում արդեն իսկ լավ տեղավորվել են գործող սահմանադրության շրջանակներում, իզեզ երբեք ձևական գործընթացներին չեմ մասնակցում։ Երբ հայեցակարգը կլինի, ես կմասնակցեմ, որովհետև գոնե հայեցակարգը առարկայական նյութ է և կտեսնենք ուր են ուզում տանել երկիրը։ Ես առաջին օրը ներկայացրել էի առաջարկ, որպեսզի, որ սահմանադրության մեջ ամրագրվի հայ առաքելական
եկեղեցու բացառիկ դերակատարությունը եւ առեսօր պատասխան չկա։ Եվ իմ երկրորդ առաջարկը, որ ես պատրաստվում եմ ներկայացնել, դա վերաբերում է մեր ազգային ավանդական համակարգը պահպանելու ուղղված իրավադրույթներ ներմուծելու։ Հիմա եթե սա էլ չանեմ, ես ընդհանրապես չեմ մասնակցի, որտեղ մեր համար սա գերակայությունն է, հավատ, բանակ եւ ավանդական ընտանեկան արժի համակարգ։ Խնդրեմ, ես կարող եմ իմ տեղը զիջել Բարգավաճ Հայաստանի բեկայ ներկայացուցի, ով որ կարող է այդ պայմաններում աշխատել։ Ես նման պայմաններում, ձևական գործընթացի պայմաններում ես չեմ կարող աշխատել։ Եթե ինձ հեռացնելով իրենք ավելի որակյալ կառավարություն ունենան, ես պատրաստ եմ ինքնակամ հեռանալ։ Դե մենք ներկայացրել ենք մեր առաջարկները, հիմնականում դա ազգային ժողով կառավարություն նորմալ եւ դասական առումով փոխզսպումների եւ համագործակցության համակարգի ներդրումը պետք է լինի, որը կարծում եմ որոշակի մասով ինձ թվում է հանձնաժողովը ընդունում է, իսկ մյուս մասով դեռևս քննարկումներ գնում են։ Նկարան մեծամասնության ինստիտուտից հրաժարվում է ենթադրում, դա ենթադրում է, որ կառավարությունը պետք է ավելի հաշվետու լինի պարլամենտին, դա ենթադրում է խմբակցությունների դերի բարձրացում, պատգամավորի ինստիտուտի հստակեցում եւ այսպես շարունակ։ Հիմա էլ եկեղեցու հետ կապված մեկ այլ հանձնաժողովի մեկ այլ անդամ բաղականին մեծ առաջարկությունների փաթեթ է ներկայացրել, որը ընդգծում է եկեղեցու դերը եւ բարձրացնում է իրավական կարգավիճակի իմաստով, եւ դա էլ քննարկվում է։ Այսպես որ կարող է նաեւ պարոն Պետրոսյանը գալ եւ քննարկել։ Համավարակին անդրադառնանք, Կիրակի ավանդաբար քիչ թեստեր են անցկացվում, նոր վարակագիրների թիվն էլ ըստ այդը նախորդ օրերի համեմատ նվազ է 38 հոգի։ Առողջապահության նախարարությունը նաև այսօր հիվանդանոցներում բուժվող հիվանդների թիվն է հրապարակել մոտ 1500 հոգի, տներում 3 անգամ ավելի շատ մարդ է բուժվում։ Կորոնավիրուսով վարակված 248 հոգի այս պահին գտնվում է ծանր, 64-ն էլ ծայրահեղ ծանր վիճակում, թոքերի օդափոխման արհեստական սարքին է միացված 19 մարդ։ Ազատությանը փոխանցեցին առողջապահության նախարարությունից։ Նախորդին 284 թեստավորվածներից կորոնավիրուսը հաստատվել 38-ի, այսինքն ավելի քան 13% մոտ։ Առողջացել է 71 քաղաքացի։ Կիրակի օրերի ընթացքում, ընդհանրապես վերջին կիրակիներին եւ առհասարակ լաբորատորիաներում տեղի ունենում պրոֆիլակտիկ աշխատանքներ, եւ այդ առումով որովա կատարված հետազոտությունների թիվը շաբաթվա կտրվածքով ավելի քիչ է։ Դեռ 1 ամիս առաջ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը հայտարարել էր, որ ավելացնելու են լաբորատորիաների թիվը, որի շնորհիվ կիրականացվի մինչև 4000 թեստավորում։ Նախարարի մամուլի խոսնակն ասաց, թե այժմ ավելի քիչ մարդ է դիմում թեստավորվելու, սակայն լաբորատորիաների հագեցվածության ուղղությամբ աշխատանքներ են տարվում։ Մեր լաբորատորիաները այս պահին զորու են մինչև 2500 հետազոտություն իրականացնել, սակայն դիմելիությունը, ինչպես տեսնում եք, նվազել է քաղաքացիների կողմից, եւ մենք այդ առումով բավականին փոփոխություններ ենք արել, որպեսզի մենք կարողանանք շատ հետազոտություններ իրականացնել, այդ թվում 37.5 աստիճան ջերմություն ունեցող քաղաքացիների, բայց համապատասխանելով նախորդ ամիսների հետ դիմելիությունը նվազել է, ինչը խոսում է, ինչի դրական կարելի արձանագրել, հա։ Բայց ամեն դեպքում անկախ ամեն ինչից մենք չգիտենք, թե վաղը ինչ կլինի, եւ այդ առումով այո, քայլեր արվում են, որպեսզի լաբորատորիաները կարիք լինելու դեպքում կարողանան իրականացնել մեծ թվով հետազոտություններ։ Այս պահին հիվանդանոցներում բուժում է ստանում 1506 քաղաքացի, 4472-ն էլ տանը։ Հայաստանում մարտի 1-ից մինչ օրս ընդհանուր առմամբ կորոնավիրուսով վարակվել է 41701 հոգի, որոնցից 34655-ն առողջացել է, 824-ը մահացել։ Կորոնավիրուսով վարակված, սակայն այլ պատճառով մահացածների թիվը 244 է։ Նախորդին մահացել է ուղեկցող քրոնիկական հիվանդություններ ունեցող 6 անձ, եւս մեկը վարակված էր կորոնավիրուսով, սակայն այլ պատճառով է մահացել։ 2 օր առաջ առաջին անգամ արձանագրվեց կորոնավիրուս վարակված 30-ամյա երիտասարդի մահվան դեպք, ով չեր ունեցել ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Առողջապահության նախարարի մամուլի խոսնակը հայտնեց, որ երիտասարդի վիճակը եղել է ծայրահեղ ծանր։ Շատ մանրամասներ այս բանը չեմ կարող հայտնել, ես կարողam ասել, որ բավականին երկարժամանակ նա գտնվել է վերակենդանացման բաժանմունքում։ Բժիշկները արել են հնարավոր ամեն ինչ, որպեսզի փրկեն նրա կյանքը, բայց ցավոք հնարավոր չի եղել։
Այսօր Միացյալ Նահանգներում մեկնարկող դեմոկրատական կուսակցության համագումարում Ջո Բայդենը պաշտոնապես կառաջադրվի նախագահի թեկնածու։ Նախկինում մեծ հանդիսավորությամբ անցկացվող միջոցառման կանոնները կորոնավիրուսի պատճառով փոփոխվել են, օրինակ Բայդենը իր ուղերձը առցանց տնից կհղի։ Այսօր Վիսկոնսինի նահանգում Միլուոքի քաղաքում սկսվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցության ազգային համագումարը, որը պետք է ի պաշտոնե նախագահության թեկնածու առաջադրի նախկին փոխնախագահ Ջո Բայդենին, ով արդեն հայտնել է փոխնախագահի թեկնածությունը սենատոր Քամալա Հարիսին վստահելու որոշման մասին։ Ամերիկյան նախագահական ընտրություններից ամիսներ առաջ գումարվող երկու կուսակցությունների ազգային համագումարները խոշոր քաղաքական միջոցառումներ են, առաջադրվող թեկնածուի անունը ներկուսակցական նախնական ընտրություններից հետո գործնականում հայտնի է լինում։ Ընթերցվում են ելույթներ, կազմակերպվում են հանրային հավաքներ և համերգներ, համագումարը յուրօրինակ քաղաքական տոնի է վերածվում, սակայն 2020 թվականը կորոնավիրուսի տարի է և համավարակը ստիպել է փոխել ազգային համագումարը ների ձևաչափը, դրանք ըստ էության հիմնականում կանցնեն առցանց տարբերակով։ Ինքը Բայդենը Միլուոքի չի մեկնի և թեկնածությունը ստանձնելու հանդիսավոր ուղերձով կուսակիցներին և հայրենակիցներին կդիմի տանից, որը գտնվում է Դելավերի նահանգում, Վիլմինգտոն ավանում։ Միլուոքիում ելույթներով հանդես կգան հիմնականում Վիսկոնսինի նահանգի դեմոկրատ կուսակցական գործիչները։ Համագումարի բանախոսների թվում են նախկին առաջին տիկին Միշել Օբաման Վերմոնտից սենատոր Բերնի Սանդերսը, Միչիգանի և Նյու Յորքի նահանգապետեր Գրետեր Ուիտմերն ու Էնդրյու Կոմոն, նախկին նախագահներ Բիլ Քլինտոնն ու Բարակ Օբաման, նախկին առաջին տիկին և նախկին թեկնածու Հիլարի Քլինտոնը, ներկայացուցիչների տան խոսնակ Նենսի Փելոսին, դեմոկրատների քաղաքական ամբողջ ասպարեզի տասնյակ գործող ու պաշտոնաթող անվանի լիդերներ, իդեպ կլինեն նաև Բայդենի սատարող հանրապետականներ։ Դեմոկրատների ազգային համագումարը կավարտվի 5-7 օրը, օգոստոսի 20-ին։ Հանրապետականների ազգային համագումարը նույնպես կանցնի հեռավար եղանակով և տեղի կունենա օգոստոսի 24-ից 27-ը։ Թեկնածուներն են գործող նախագահ Դոնալդ Թրամփը և փոխնախագահ Մայք Պենսը։ Ընտրությունները տեղի կունենան նոյեմբերի 3-ին։ Միջազգային մի շարք նորությունների էլ մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Բելարուսի նախագահական ընտրություններում Ալեքսանդր Լուկաշենկոյի գլխավոր մրցակից Սվետլանա Տիխանովսկայան հայտարարել է, որ պատրաստ է դառնալ ազգային առաջնորդ։ «Ես պատրաստ եմ պատասխանատվություն ստանձնել և հանդես գալ որպես ազգային առաջնորդ, որպեսզի երկիրը հանդարտվի և բնականոն ռիթմի մեջ մտնի, որպեսզի մենք ազատ արձակենք բոլոր քաղբանտարկյալներին և կարճամկետներում նախապատրաստենք օրենսդրական բազա ու պայմաններ նոր նախագահական ընտրություններ կազմակերպելու համար»։ Ավելի քան մեկ շաբաթ երկրում ընտրությունների արդյունքների դեմ շարունակվող աննախադեպ բողոքի ակցիաների ֆոնին հրապարակած իր ուղերձում հայտարարել է Տիխանովսկայան. Я готова принять на себя ответственность и выступить в этот период в качестве национального лидера. Նա օրեր առաջ մեկնել է հարևան Լիտվա աջակիցների պնդմամբ ճնշման ներքո. Անցած հանգստյան օրերին Մինսկում և Բելարուսի այլ քաղաքներում հազարավոր մարդիկ փողոց են դուրս եկել ընդդեմ նախագահական ընտրությունների արդյունքների, որը թույլ է տալիս 26 տարի շարունակ երկիրը կառավարող Լուկաշենկոին 6-րդ անգամ ստանձնել նախագահի պաշտոնը։ Գործող նախագահի հիմնական մրցակիցը Տիխանովսկայան ստացել է քվեների մոտ 10%-ը, նա հայտարարել է, որ չի ընդունում պարտությունը Լուկաշենկոյի հրաժարականի պահանջով նախորդային Մինսկում տարբեր գնահատականների փողոց դուրս եկել մոտ 200 000 մարդ։ Կորոնավիրուսի վարակակիրների թվի կտրուկ աճով պայմանավորված Լիբանանի ժամանակավոր կառավարությունը երկշաբաթյա կարանտին է հայտարարել երկրում։ Կիրակի օրը երկրում հաստատվել է վարակի 439 նոր դեպք, մահացել է 6 մարդ։ Մինչ օգոստոսի 4-ին տեղի ունեցած ողբերգական պայթյունը երկիրը արդեն գտնվում էր ֆինանսական խորը ճգնաժամի մեջ, զուգահեռաբար փորձելով հաղթահարել համաճարակը։ Մոտ 7 միլիոն բնակչություն ունեցող Լիբանանում փետրվարից ի վեր
կորոնավիրուսով է վարակվել շուրջ 9000 մարդ, մահացել 103-ը, առնվազն 178 մարդու կյանք խլած պայթյունի հետևանքով ավիրվել են բազմաթիվ հիվանդանոցներ, որոնցում բուժվող շուրջ 6000 մարդ վնասվածքներ է ստացել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով մայրաքաղաք Բեյրութում գտնվող 55 բժշկական կենտրոնների մեծամասնությունը պայթյունի հետևանքով դադարել է գործել։ Նոր Զելանդիայում կորոնավիրուսի նոր բռնկումների պատճառով մեկ ամսով հետաձգել են խորհրդարանական ընտրությունները, սեպտեմբերի 19-ին նախատեսված քվեարկությունը կկայանա հոկտեմբերի 17-ին։ Ավելի քան 100 օր շարունակ 5 միլիոն բնակչություն ունեցող կղզում կորոնավիրուսի որևէ նոր դեպք չէր գրանցվել։ Կառավարությունը հայտարարել էր համաճարակի դեմ տարած հաղթանակի մասին։ Անցած շաբաթ, սակայն, երկրի խոշորագույն քաղաքներից մեկում վարակի օջախ էր հայտնաբերվել, ստիպելով կառավարությունը դիմել նոր սահմանափակումների։ Վարակի տարածման սկզբնախ բյուրո էր տևած ուսումնասիրություններից հետո իշխանություններին այդպես էլ չի հաջողվել հայտնաբերել։ Լուրերի հաջորդ եթերաժամը 16:00-ին է, հետևեք մեր աշխատանքին, կհանդիպենք։